Գիտակից ծնող, որը մասնակցում է այս քննարկումներին եւ ուզում է այլ Հայաստանում ապրել, այլ արժեքներով մեծացնել իրենց երեխաներին, որը երկար տարիներ ապրելով այլ երկրում վերադարձել է, որպեսզի երեխայի մեջ սերմանի մեր ազգայինը, մեր կուլտուրան, մեր էթնիկ կուլտուրան։ Տեսնեմ, այո, իսկապես ճիշտ ընտանիք իմ երեխաներ ձևավորի, որպես եւ ունենա այդպիսին ճիշտ ընտանիքը։ Եվ ուզում եմ նաև ասել, որ ձևակերպել միտքս նաև այնպես ներկայացնել, որ սա որոշակի կարելի ասել ցեղասպանություն է, չէ՞։ Միանշանակ։ Այո, սա եւ թույլ տվեք, այո, եթե ճիշտ անհարմար եմ զգում, բայց ստիպված եմ, այո, որտեվ կամ մի զանգված ծնողների, որոնք որ տեղեկացված չեն տեսահակայի չափորոշիչներից, կփորձեմ, այո, փոքր ընթերցել, որպեսզի իրանք էլ հասկանան։ Ներողություն, դա նույն ԱՀԿ-ն է, որը պատրաստվում է պատվաստանյութով մեզ ապահովել։ Նույն ԱՀԿ-ն, նույն կենտրոնը։ Տեսնենք, որպեսզի մարդիկ էլ հասկանան, թե ինչ են տանում իրենց երեխաներին։ Ուրեմն Զոյիս 4 տարեկան երեխաներ։ Սեփական մարմին, հղիություն, սեփական մարմնին դիպչելիս հաճույքի զգացում, մաստուրբացիան վաղ տարիքում, սեփական մարմնի և սեռական օրգանների ուսումնասիրում, ֆիզիկական հաճույք, շոյանքները և ֆիզիկական շփումը, որպես սիրո դրսևորում, սիրո տարբեր տեսակներ, այո և ոչ ասելու կարողությունը, սեփական մարմնին հաճելի և տհաճ զգացողությունները, գենդերային նույնականացման ուսումնասիրության իրավունք, գենդերային դերեր և այլն։ Այստեղ նշենք, որ այս գենդերային դերերը ասածը, դա այս համասեռամոլների սիրած արտահայտությունն է, որը նշանակում է, որ չկա սեռ, և դու կարող ես խաղալ հակառակ սեռը։ Այսինքն պատկերացնենք 0-4 տարեկան երեխաներին սովորեցնում են և մաստուրբացիայի վայրն և այլն, սովորեցնում են իրենց հաճույքի կետերը, մենք հիշում ենք 3-ից 6 տարեկան երեխաների համար նախատեսված գիրքը, հա, այդ պղծությունների գիրքը։ Այո։ Եվ ուրեմն սրանից հետո ուզում են, որ այս երեխան պեդոֆիլների ցեռու լինի։ Սա աբսուրդ է, չէ՞։ Ասենք այդ երեխան, որ իմանա իր հաճույքի կետերն են և դա հաճելի է, մեկը կպնի իր հաճույքի կետին, դա թույլ է տալ։ Այսինքն այս կետով հենց մենակ 0-4 տարեկան ձեր երեխաների մոտ սիրելի մայրիկներ և հայրիկներ, այնպես են անելու, որ իրենք դառնան պեդոֆիլիայի զոհ։ Շարունակեմ։ 4-6 տարեկան երեխաներ, մարմնի բոլոր մասերի ուսումնասիրություն, սեռական տարբեր կողմնորոշումներ, սեռական հաճույքներ, նույն սեռի նկատմամբ սեր և ընկերություն, նույն այս սեռ հարաբերություն… Նույն սեռի նկատմամբ սեր։ Այո, սեռի նկատմամբ սեր, այո, ու ընկերություն, 4-6 տարեկան երեխաների, այո, նույն սեռ հարաբերություններ, բռնություն, բոլոր տիպի հարաբերությունները համարվում են նորմալ և այլն, 6-9 տարեկան երեխաներ, մարմնի փոփոխություններ, կին և տղամարդ, ինչպես արտաքին, այնպես էլ ներքին զգացողություններով, գենդերային ինքնություն, բեղմնավորման տարբեր տեսակներ, սեր, սիրահարվածություն, սեքսը համացանցում, սեռական կյանքի դրական ազդեցությունն առողջության և բարեկեցության վրա, սեռական բռնություն, գենդերային դերեր և այլն, 9-12 տարեկան երեխաներ, հղիության նախանշաններ, պաշտպանված սեքսի վտանգները, չպաշտպանված սեքսի վտանգները, անցանկալի հղիություն, օրգազմ, նույնասեռ անձանց միջև սերը և ընկերություն, սեռական բռնության տեսակներ, սեռական իրավունքներ և այլն, 12-15 տարեկան երեխաներ, հակաբեղմնավորիչներ, անցանկալի հղիություն, նույնասեռ հարաբերություններ, անպտխություն, գենդերային նույնականացում և սեռական կողմնորոշում, սեռաբարակներ և այլն։ Տեսեք, ուրեմն եթե մենք սա պրոպագանդում ենք, եթե մենք երեխաներին ցույց ենք տալիս ճանապարհը, ի՞նչ են մնում նրան անել։ Գնամ փորձեմ, էլի, ի՞նչ ա, ինձ գնում, հլը տեսնեմ, կստացվի, կստացվի, չէ, չէ, այսինքն այլասերում, էլի, մենք տանում ենք դրան մեր երեխաներին։ Թույլ կտաք, չշարունակեմ։ Այստեղ գալու ճանապարհին մենք 3 բանախոսներով իմացանք, որ 3-ս էլ երկար տարիներ ապրել ենք Ռուսաստանի Դաշնությունում, և հավատացեք, երբ որ այնտեղ արմատավորվում եք, շատ դժվար է վերադառնալը, բայց որպեսզի մեր երեխաները ապրեն հայկական միջավայրում և նրանք որպես անհատ ձևավորվեն որպես հայեր, մենք
հաղթահարելով այդ զրկանքները վերադարձել ենք նյութակ եւ մինչեւ այսօր շատ բարդ իրավիճակ է, որ կարող ենք այնտեղ հարաբերական բարեկեցիկ կյանքով ապրել, բայց գերադասել ենք այստեղ գալ, որպեսզի մեր երեխաները ապրեն նորմալ մարդկային միջավայրում, հայկական։ Ես մի օրինակ բերեմ Մոսկվայում ապրելու իմ տարիներին, Մոսկվայի քաղաքային դումայի մի պատգամավոր հետազոտություններ կատարել բարձր դասարանի 7-րդից բարձր մինչև ավարտական դասարանի աղջիկների շրջանում։ Բժշկական հետազոտությունները այն ժամանակ ցույց տվեցին, որ 20% աղջիկների այլևս երբեք հղիանալու ընդունակ չէ։ Այսինքն, այնտեղ դեռ ոչ մի կոնվենցիա, ոչ մի բան, ոչ մի տեղ չկար, ընդունված չէր, բայց այնտեղի արժե համակարգը այնպես է շեղում երեխաներին, որ արդեն դա խնդիր է, արդեն, դա ինձ համար իհարկե շոկային էր, ես գրեթե չէի հավատում, մնացած երեխաների 70%-ը բազմաթիվ ուրեմն հղիության ընդհատումներ եւ սեռավարակներ տարած էին, բայց դեռ հույս կար, որ կարող է երեխաներ ունենալ։ Հայաստանում դա մինչ օրս վատ երազի, անգամ երազում հնարավոր չի պատկերացնել։ Եվ միանգամից օրենքի ուժով հնարավոր է մեզ սա մատուցեն։ Առաջ մեր ընդդիմախոսները կարող են ասել, դուք կարդում եք եվրոպական, այսպես ասած, Լանզարոտեի կոնվենցիայի չափորոշիչները, մեր չափորոշիչները տարբեր են, տարբեր չեն, մեր չափորոշիչները հենվում են սրանց վրա և ուշադիր կարդալու պարագայում միանգամից հասկանում ենք, թե ինչ տեղեր են թողնված այս գաղափարները հետո արմատավորելու համար։ Որպեսի ամբողջ չափորոշիչների ցանկը չկարդանք, դա ուղիղ եթերի բավական է, ժամանակը։ Մեզ, եթե մի փոքր խելացի մոտեցում ունենանք, պիտի բավական լինի արդեն այս ճանապարհով անցած երկրների փորձը, ովքեր այսօր տարապում են դրա այդ փաստի արդյունքում, զրկված են իրենց երեխաների կյանքին միջամտելուց, երբ որ ամենակարևորը այն երկրները, ովքեր վավերացրել են և ընդունել են այս ամենը, փորձը ցույց է տալիս, որ ոչ միայն չի պակասել սեռական բռնությունը երեխաների նկատմամբ, այլև անհամեմատ ավելի տարածվել է և համեմատության եզրեր մեր իրականության հետ չունի։ Եթե առանձին դեպքեր կարող են լինել, իսկ այդպիսին կարող են լինել, որովհետև համացանցը արդեն շատ բան բացում է, այո, հնարավոր չի բացարձակ վերահսկել, կամ գուցե հնարավոր է, չի արվում, չեմ կարող ասել, փոխարեն մեխանիզմներ գտնվեն հնարավորինս հետ պահելու հոգեկան, ֆիզիկական, սեռական առողջությունը հնարավորինս երկար պահպանելու, կատարվում է լրիվ հակառակը։ Ես աշխատում եմ 4-ից 17 տարեկան երեխաների հետ, ես հոյակապ պատկերացնում եմ ինչ է հայ երեխան, հրաշք է դա, եթե մենք չպղծենք, չապականենք, չպչացնենք նրան, դա կատարյալ մարդ է։